Take two spare on the bed. Oh, do it again with the cheese. Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ, շնորհակալ եմ նախորդ վիդեոյի հետ կապած մեկնաբանությունների համար, շնորհակալ եմ ակտիվության համար, իսկապես երկար մտածեցի վերադառնալ, թե ոչ, որովհետև ամեն դեպքում ես այն մարդկանց տեսակին եմ պատկանում, եթե ներսում դատարկություն ալնում չեմ կարողանում նաև փոխանցել ինչ-որ ձևական, հա, էկրանից են կողմ ինչ-որ ձևական բան։ Այս պահին պատրաստում եմ կոտլետներ, սա առաջին անգամ են գնել այս ֆիրման, կևյան կոտլետներ են, հնդկաձավարի հետ են պատրաստում և իհարկե առանձին պատրաստելու եմ նաև ինչ-որ մի սուպ։ Մեծ սուպը հնդկաձավար հաճույքով ուտում եմ, հաստատ ուտելու է թթվասերի հետ, իդեպ որտեղ որ բնակվում ենք այս պահին, այստեղ ցավոք սրտի մարիլայի որևէ ապրանքանիշ չկա, որևէ ապրանք չկա, գրին դտվասերը, մածունը, թեպետ ես մարիլայի մածունը այդքան չեմ հավանում, ավելի շատ հավանում եմ մարիանայինը, շատ համեղ է, շատ հաճելի համ ունի, այսպես ինչ-որ հետաքրքիր կերպով, այսպես անեմ ձեզ, սա չխանգարի, օյ-օյ-օյ, քանի որ նորություն է դեռ ինձ համար այս խոհանոցը, ես դեռ չգիտեմ, թե որտեղ կարելի ավելի հստակ կենտրոնանալ և նկարահանել, ճիշտ է, ինքը բնականը շատ գեղեցիկ է և որտեղից էլ, որ նկարանես, էսթետիկ հաճույք ստանալու եք, բայց ամեն դեպքում դեռ սովորելու փուլում եմ, մաղացեմ սրան մեջ ութատ է, հիմա բայազեց հինք բարնի, եթե եմ սխալվում, հինք հատ է լինում։ Մեզ ռոպա այս պահին իհարկե քնած է, դրա համար ես առակ հասցրեցի ճաշ պատրաստել, հասցրեցի մի փոքր իմ խնամքով զբաղվել, որովհետև այս վերջի շրջանում առհասարակ նույնիսկ վարսեր ներկել, վարսեր սարքել և այլն հենց դուրս գալել սովորական զբոսնելու, ինձ մոտ այդպես շատ չեր ստացվում և ժամանակի առումով և տրամադրվածության և տրամադրության հետ կապված։ Դա այդպես երեկվա մեր էկլերներից մնացել է այսքանը, շատ համեղ էր, ես հիմնականում կողմնակից եմ նրան, որ եփովի խմորով կրեմով չանեմ, որովհետև, այսինքն ինձ համար, որովհետև ես այդ եփովի կրեմի համը չեմ սիրում, ես նույնիսկ եթե Նապոլեոն եմ պատրաստում, միշտ պատրաստում եմ եփած խտացրած կաթով, ավելացնում եմ Նապոլեոնի համար իհարկե մի փոքր կոնյակ, այնտեղ մի քանի հավելումներ, իհարկե ըստ ձեր ցանկության այս պարագայում։ Եվ էկլերների իհարկե առաջին անգամ էի ձեթով պատրաստում, փորձեցի, ստացվեց, շուտով նաև ձեզ հետ ասեցի կկիսվեմ։ Իսկ ինչ վերաբերում է էկլերներին, առաջին անգամ էի փորձում եփած խտացրած կաթով։ Դա այդպես, շաբաթ օրը ունեմ նկարահանում, կներկայացնեմ դա արդեն ընդեղից, ստուդիայից, մանրակրկիտ կերպով կներկայացնեմ, ընթացքը իհարկե դուք նույնպես կտեսնեք, հայկական եւս մեկ նորաստեղծ բիզնեսի, այսպես կարելի ասել, զարգ ենք տալիս և իմ աջակցությունն է հարկավոր, անպայման, իհարկե բնականաբար ես անպայման կաջակցեմ այս հարցում և իհարկե շատ թվագրգծերը չեմ ուզում բացել, այդ օրը արդեն կնկարեմ և կտեղադրեմ հենց այդ նույն օրը վլոգը, դուք արդեն կտեսնեք, շաբաթ օրն է սպասվում այդ վլոգը, դա այդպես այդ շարքից։ Հրցնի մաման։ Չի, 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 կոմա, ձերքը կցավա, տղը կցավա, տղը ես ձերքը։ Կամաց, կամաց։
եկել մեզ հետ մի փոքր զբոսնելու, սա հենց իմ նշած խաղահարապարակն է, հետևի հատվածը ամբողջ խաղահարապարակ է, իսկ սա այստեղ մարմնամարզություն անելու հատուկ տեղ է, հարմարությունը։ Պաչիկարը, տաշտաշի, տաշտաշտաշ, տաշտաշ, ուրա, ճապ, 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 մի շուպու պուշ, պուշ, ճապ, պիկարը, կարծում եմ այսքանով արդեն կավարտեմ վլոգը, այսօր ուզում էի վլոգի շարունակություն որպես այդպիսին անել բոպոկով մեր հայկական ավանդական, բայց արդեն Սյունիքին հարիր գաթան, որի մեջ հիմնականում ավելացնում են լավ պոպոկ և մի փոքր պեսոկ, հիմնականում կապանում հես շատ քիչ են անում, օրինակ այստեղ շատ քիչ եմ հանդիպում պոպոկով գաթաներ, հիմնականում հենց խորիզը այդ պեսոկն է և ընտեղ չգիտեմ վանիլային ինչ-որ բանկավոր իրեր հետ խառնում են, իսկ կապանում պոպոկով է հիմնականում արվում, տատիկս նաև խուրմա էր ավելացնում, ես ուզում էի այսօր փորձել, բայց մեզ մոտ պոպոկի հետ կապված խնդիր կար, այն փոքրիկ սպիտակ որդերն էր մեջը, երևի արդեն հին էր ինչ-որ չհասկացա դա, և այդ ամբողջ մեծ տոպրակը մենք դեն նետեցինք և ցավոք արդեն չպատրաստեցի, իդեպ շատ հեշտ խմոր էի տեսել և ես այդպես մարգարինով չեմ պատրաստում, տատիկս միշտ կարաքով է պատրաստում, լավ սառած կարաքով, թեպետ մարգարինով էլ է շատ լավ ստացվում և կարաքով ուզում է և ցույց տալ և անել և իհարկե մեզ համար էլ որպեսզի մենք էլ ուտենք, առավոտյան սուրճը շատ համեղ է և առհասարակ թեյի հետ էլ է շատ համեղ։ Այդպես, հիմա արդեն ընկերուս խնդրել եմ, պոպոկ պետք է ուղարկի ինձ համար, եթե կարողանա արդեն այս ընթացքը ուղարկել պոպոկը, անպայման առանձին վլոգ կնկարեմ, որովհետև որոշել եմ էջի ֆորմատը փոխել, ունենալ առանձին գրուպայատիպ ինչ-որ տեղ, որտեղ միայն իմ ռեցեպտ, ինչ այսինքն ռեցեպտներ են, որտեղ ես պատրաստում եմ, խոսում եմ և առօրյա վլոգը առանձնացնել, իդեպ այդ բոլոր ռեցեպտները, բոլոր պատրաստությունները լինելու են արդեն մի փոքր այլ ֆորմատի մեջ, դա կնկարեմ, կարծում եմ արդեն տարբերությունը բնականաբար կտեսնեք, որովհետև այստեղ խոհանոցի դիրքը, խոհանոցի լույսը և խոհանոցի տեսքը թույլ է տալիս վերջապես իմ ուզած ֆորմատով աշխատեմ այստեղից և իհարկե գնենք շտատիվ, որովհետև արդեն ժամանակն է անցնել իմ ուզած, իմ երազած ֆորմատին։ Սա այսպես, սա մեր մենու անելացում։ Այսքանով կավարտեմ վլոգը, շնորհակալ եմ, որ դիտեցիք, շնորհակալ եմ ձեր ջերմության համար, իսկապես ինչքան որ եղել է ինձ մոտ դադարներ և ես այդ դադարից հետո ետ եմ վերադարձել, ակրկնակի ջերմություն եմ ստացել և չգիտեմ, ինչ-որ այսպես տպավորություն է, որ ես ինչ-որ մեկ հետ զրուցում եմ շատ երկար և իմ միջից շատ-շատ բաներ դուրս է գալիս, և որ այսպես խոսում եմ և պատմում եմ։ Դա այդպես, շնորհակալ եմ, որ դիտեցիք և իհարկե շնորհակալ եմ, որ այդչափ կարևոր ժամանակը տրամադրել եք այսօր ինձ։